Պարոն Զաքարյան, առաջիկայում հնարավոր է Ալիև Սարգսյան հանդիպումը տեղի ունենա, ինչ ակնկալիքներ կան այս հանդիպումից, արդյոք սա հնարավոր է դառնա բանակցությունների համար պարարտվող, հաշվի առնելով այս օրերին հնչող հայտարարությունները, մասնավորապես երեք ռուսաստանցի համանախագահ Պոպովը հայտարարել է, որ արդեն համանախագահները սպասում են միջադեպերի հետաքննության մեխանիզմների վերաբերյալ կողմերի եզրակացություններին, հայկական կողմի դիրքորոշումը ստերության կա, բայց օրինակ Ադրբեջանը թեև նշել է, որ իրենք պատրաստական, բայց որևէ տեղաշարժ մեծ հաշվով չկա, գնում են հանդիպման այս խնդիրը չլուծված, ինչ ակնկալիքներ կան այդ դեպքում, եթե ստերության այս պահանջը Ադրբեջանը նշում։ Նախ այս պահի դրությամբ դեռ հայտարություն պաշտոնական չկա հանդիպման վերաբերյալ, դա նախատեսվում է իհարկե նման հանդիպում, և բնականաբար դա ոչ թե բանակցությունների մաս է, այլ ենթադրվում է, որ այդ հանդիպման բուն բովանդակությունը պետք է լինի Վիեննայում արդեն ձեռք բերված համաձայնությունների իրականացման համար անհրաժեշտ գործողությունները, որը թիրախը, որի հիմնական նպատակը հենց ինչպես նշեցիք, հրադադարի ռեժիմի խախտման հետաքննության մեխանիզմների ներդրման և անձնական ներկայացուցիչի գրասենյակի մոնիտորինգային կարողությունների ավելացումն է։ Կարծում եմ, որ առաջիկա հնարավոր հանդիպման հիմնական թեման և հիմնական քննարկումները տեղի ունենալու հենց այս խնդիրների շուրջ։ Պոպովը իր խոսքում անդրադարձել է նաև խաղապահների խնդրին, նշելով, որ գործնականում հարցը կարող է առաջանալ այն բանից հետո, երբ կարգավորման հարցում ձեռք բերվեն հիմնական համաձայնությունները։ Ինչ հիմնական համաձայնությունների և մասին է խոսքը, և ի վերջո խաղապահները ովքեր պիտի ներկայացնեն խաղապահների վերաբերյալ եկեք չշտապենք, Հանրապետության նախագահը դրա մասին, այո, հստակ ասել է, որ այսօր դրա անհրաժեշտությունը չկա, և դեռևս բանակցային գործընթացել չունենք, և Ադրբեջանից հնչող հայտարարությունները առայժմ չեն տալիս այն հավաստումը կամ այն հույսը, որ Ադրբեջանը պատրաստ է փոխզիջումային տարբերակների, Ադրբեջանում մտածում են ինքնորոշման իրավունքի իրացման վերաբերյալ, Ադրբեջանում պատրաստ են քննարկել խաղ կարգավորման դետալներ։ Հետևաբար, իհարկե, բոլոր տիպի գոյություն ունեցող խնդիրների վերջնական և ամփոփ համաձայնություններից հետո միայն կարելի է խոսել բանակցային փուլի ավարտի, ձեռք բերված համաձայնության ձևակերպումների և նոր դրանից հետո արդեն անցնել առաջ մնացած բոլոր երաշխիքների ապահովման հարցում, այդ թվում նաև անվտանգային երաշխիքների, բայց այսօր շատ ու շատ խնդիրներ լուծված չլինելով մտածել, որ շատ հեռուն ես ոչ թե ժամանակագրական առումով եմ ասում, այլ խնդիրների և իրերի դասավորվածության առումով, գուցե շատ արագ Ադրբեջանը գա բանակցային դաշտ հրադադարի ռեժիմի խիստ պահպանման հանձնառությամբ և նաև արագ իր համաձայնությունը տա բոլոր այն խնդիրները, որոնք որ երկու համաձայնություն են պահանջում, բայց դրանից հետո նոր արդեն մենք քննարկենք այդ իրավիճակը, դա տեսականորեն այսօր կարելի է հնարավոր համարել, բայց գործնականում այսօր մենք ունենք այն, ինչ ունենք։ Ունենք Ադրբեջան, որը դեռ պատրաստ չի հրապարակային մակարդակով կամ գոնե իր երկրի ղեկավարի մակարդակով խոսել Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի խնդիրներից, հետևաբար այսօր այլ ու այլ խնդիրների մասին խոսելու զուտ։ Պարոն Զաքարյան, նկատի ունեք Մադրիդյան սկզբունքները այդ պահին աննան է բանակցային սեղանը։ Եկեք սկզբունքներ հատկապես Մադրիդյան չանվանենք, որովհետև այսօր մենք մի հստակ խնդիր ունենք գալ համաձայնության, որպեսզի իրադարձի ռեժիմը չխախտվի, որպեսզի մենք ունենանք կայուն երաշխավորված խաղաղություն, դրանից հետո արդեն բանակցությունները կարելի արդեն վերադարձնել իր բնական, սա ոչ թե պայման է կամ նախապայման, սա անհրաժեշտություն։ Բանակցությունները ենթադրում են տարածքային զիջումներ, թե ոչ։ Տեսեք, տարածքային զիջումների վերաբերյալ այսօր խոսելը, նորից եմ ասում, շատ արհեստական թեմա կարող է դիտվել։ Այսօր
մենք ունենք մի հստակ խնդիր, կարևոր խնդիր. Ադրբեջանը պատրաստ է խաղ կարգավորման, Ադրբեջանը պատրաստ է այսօր իր հասարակությանը պատրաստել խաղության, Ադրբեջանը պատրաստ է այսօր խոսել, քննարկել և դանել հրապարակային ձևով Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի հարցը և դրա մեխանիզմները, Ադրբեջանը պատրաստ է Ղարաբաղին ընդունել բանակցային սեղանին որպես կողմ. Այս նրանք են խնդիրները, որոնք որ այսօր խիստ էական ու կարևոր են։ Այսօր նաև ռուս համանախագահի հարցազրույցում կար այդ դրույթը, որը շատ կարևոր դրույթ է, առանց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտոնական դիրքորոշման բնականաբար բանակցային գործընթացը առաջ գնալ չի կարող, և ինչ որ մի փուլից բնականաբար պաշտոնական Ստեփանակերտը պետք է հրավիրվի բանակցային սեղանի շուրջ և նաև հստակ ներկայացնի իր պաշտոնական դիրքորոշումը։ Ոչ պաշտոնական առումով բնականաբար համանախագահները իրենց տարածաշրջանային այցելությունների ժամանակ պարտադիր նաև այցելում են Ստեփանակերտ, հանդիպում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանությունների հետ։ Կուզենայի անդրադառնալ նաև Մերկելի և Ալիևի համատեղ ասուլիսին, Մերկելը հայտարարել է, որ Ռուսաստանը իհարկե կարող է վճռորոշվել խաղաղ Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործում, ինչ է սա նշանակում, Ռուսաստանը իսկապես կարող է լուրջ գործոն լինել խնդրի կարգավորման, և արդյոք այստեղ վտանգներ չեք տեսնում։ Ոչ մի վտանգ չեմ տեսնում, և բոլոր այն պետություններն, ովքեր որ կարող են խաղ կարգավորման գործում լուրջ դերակատարությունները, իհարկե դա ողջունել են։ Ռուսաստանի Դաշնության պարագան առավել ևս յուրահատուկ և կարևոր է, որովհետև Հարավային Կովկասում խաղ կարգավորման գործընթացը նաև Ռուսաստանի Դաշնության համար շատ կարևոր գործընթաց է, և որպես Մինսկի խմբի համանախագահ պետություն բնականաբար Ռուսաստանը խիստ շահագրգիռ է, որպեսզի խնդրի հանգուցալուծումը լինի հենց խաղ կարգավորման ճանապարհով։ Շրջանակային համաձայնություն ասած ինչ է նշանակում, Պոպովը անդրադարձել էր այդ շրջանակային համաձայնության նպատակը։ Շրջանակային համաձայնությունը սեղանին դրված բոլոր խնդիրների շուրջ ունեցած ընդհանուր համաձայնությունն է։ Ինչ ենք դնում սեղանին, խոսքը հենց Մադրիդյան սկզբունքների մասին է, դա է լինելու այն ձևաթուղթային փաստաթուղթը, որի շուրջ, եթե բանակցություններ սկսվեն, շարունակվել են բանակցությունները։ Այսօր դեռևս բանակցություններ սկսելու մասին խոսք մենք չունենք։ Այսօր մենք ունենք մեկ հստակ կարևոր խնդիր, այդ խնդիրը շուպման գծում և սահմանի ողջ երկայնքով հրադադարի ռեժիմի պահպանման և խախտումների հետաքննման մեխանիզմը ունենալն է։ ՀՈՊ համաձայնագրի շուրջ բավականին որոնք քննարկումներ են այսօր ևին ընթանում, ինչ կարծիք ունեք դուք, կարծիքներից մեկն այն է, որ մենք օթային տարածք զիջում ենք Ռուսաստանին, մյուս մասը ասում է անվտանգության երաշխիքները սրանով չեն ավելանում, արդյոք Լեռնային Ղարաբաղը մտնում է այս համաձայնագրի մեջ թե ոչ, շատ հակասական են մտածումները, դուք ունեք արդյոք մտահոգություն այս համաձայնագրի հետ։ Դուք նշեցիք կարծիքների մի մասը, այսինքն նրանք, ովքեր որ փորձում են համաձայնագրի մեջ խնդիր տեսնել։ Այդ համաձայնագրի մեջ իրականում որևէ խնդիր գոյություն չունի, և ցանկացած քաղաքացի անհատ գործիչ այդ համաձայնագիրը մինչև վերջ ընթերցելուց և ծանոթանալուց հետո հարցերի 90%-ի պատասխան հենց այնտեղ էլ կգտնի մեծ մասը։ Այդ համաձայնագիրը մեզ համար շատ կարևոր համաձայնագիր է, որովհետև մենք մեր անվտանգությունը շարունակաբար ամրացնելու, զարգացնելու անհրաժեշտություն ունենք։ Մենք ռազմատեխնիկական և հավաքական անվտանգության տեսանկյունից ունենք շատ կարևոր գործընկեր, դա Ռուսաստանի Դաշնությունն է, Դաշնակից Հարավային Կովկասում։ Ունենք երկկողմ զարգացող ռազմատեխնիկական համագործակցություն, և ունենք միասնական անվտանգային շահեր Հարավային Կովկասի տարածաշրջանում։ Հետևաբար այդ տրամաբանությունից, այդ հաստատումներից, այդ անհրաժեշտություններից ելնելով սկսվել են քննարկումներ, որոնք վաղուց են սկսվել, և քննարկումները հանգել են մի շատ պարզ մշակված, բոլոր կողմերի շահերը հաշվի առած փաստաթղթի, որը կոչվում է համաձայնագիր
Կովկասյան տարածաշրջանում միասնական հակաօդային պաշտպանության համակարգի ներդրման եւ գործարկման վերաբերյալ, որտեղ հստակ կանոնակարգված կերպով սահմանված են կողմերի լիազորությունները, իրավասությունները, այն սուբյեկտները, որոնք որ պետք է կրեն պատասխանատվություն, այն սուբյեկտները, ովքեր որ պետք է համակարգեն եւ նաեւ կոորդինացնեն եւ նաեւ պատասխանատվություն կրեն ըստ անհրաժեշտության իրականացվող գործողությունների եւ կայացվող որոշումների համար։ Բացի այդ, նաեւ համաձայնագրից հետո վավերացումից եւ ներպետական գործընթացները անցկացնելուց հետո կողմերի լիազոր մարմինները կմշակեն միասնական փաստաթուղթ, որտեղ էլ ավելի դետալացված կլինեն բոլոր այն իրավիճակները, որոնք որ տեսանելի ապագայում կարող են լինել հակաօդային պաշտպանության անհրաժեշտ գործողություններ ենթադրող։ Այս պարագայում բնականաբար Լեռնային Ղարաբաղի Հանրապետության օդային տարածքը ևս Կովկասյան տարածաշրջան է, եւ նաեւ համաձայնագրում հստակ նշված է առանձնակի տարածաշրջանների համար, առանձնակի տարածքների համար պատասխանատվությունը եւ որոշումների կայացման իրավասությունը տրվում է Հայաստանի Հանրապետության հակաօդային պաշտպանության զորքերի պետին։ Պարոն Զաքարյան, պատահական չեմ հարցնում, որովհետև մենք քարոզի պատերազմից առաջ եւ հետո այլ իրավիճակում ենք, մեր ռազմավարական գործընկերներին վստահելու առումով Հայաստանը ՀԱՊ կանդամ է, բայց թե իշխանության ներկայացուցիչների եւ թե ընդդիմության ընդդեցին, որ քարոզի պատերազմի ընթացքում իրեն ճիշտ չդրսեւորեց եւ չարեց այն ու սպասում էր։ Հիմա ինչ երաշխիք, որ այս դեպքում նույն ՀԱՊԿ-ը ՀԱՊԿ, բայց մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանի դաշնությանը մենք չվստահելու որևէ խնդիր չունենք։ Մենք ունենք մտահոգությունները, որոնց մասին անկեղծ եւ հրապարակային խոսել ենք, բայց մեր դաշնակցությունը դրանից չի պակասում մեր համատեղ խնդիրների լուծման հեռանկարները դրանից չեն պակասում։ Բավական ճիշտ եմ հասկանում, ռուսական հարաբերությունները իշխանությունը այդպես էլ չդրեց վերանայելու անհրաժեշտ։ Այս ռուսական հարաբերությունները ոչ թե վերանայելու, այլ ամրացնելու, զարգացնելու եւ սիմետրիկ դարձնելու անհրաժեշտություն ունեն, ինչ որ մենք բարբերաբար անում ենք։ Այդ հարաբերությունները չպետք է վերանայվեն այլ հարաբերությունների հաշվին, եւ այդ հարաբերությունները չպետք է տուժեն։ Երկուստեք փոխադարձ շահերով պայմանավորված հարաբերություններ են, եւ մենք այդ հարաբերությունները շարունակաբար ամրացնում ենք եւ երկում եւ բազմակողմ ձեվաչափ։ Հանզական, որտեղից իշխանության մոտ այդքան վստահություն ռուս գործընկերների նպատակամբ, երբ հաստատին են չեն տեսնում զենքի մատակարարում առ այսօր, երբ մեկ տարի առաջ արդեն ձերբերվել պայմանավորվածությունը։ Դրա մասին շատ է խոսել եւ տրվել են բավական բացատրություններ։ Ես հիմա չեմ ուզում անդրադառնալ բոլոր այն ընթացակարգերին, որոնք որ ուշացման պատճառ են հանդիսացել, բայց դրանից Հայաստանի Հանրապետության պաշտպանունակության մակարդակը չի տուժվել, եւ կյանքն է ցույց տվեց, որ Հայաստանի Հանրապետությունը եւ առաջին հերթին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակով թիրախ հանդիսացավ Ադրբեջանի ագրեսիայի համար, լիարժեք հնարավորություն ունի իր անվտանգությունն ապահովելու։ Մեր դաշնակցային հարաբերությունները սկսվում են այն կետից, երբ որ Հայաստանի Հանրապետությունը կդիմի պաշտոնապես գործընկերոջ կամ ՀԱՊԿ-ին անպատասխան ակնկալիքներով։ Մենք միշտ ակնկալել ենք քաղաքական աջակցություն, որոշ իրավիճակներում քաղաքական աջակցություն ստացել ենք, որոշ իրավիճակներում չենք ստացել, բայց նորից եմ կրկնում, դա որևէ կերպ չի ստվերում եւ չի կարող ստվերել մեր դաշնակցային հարաբերությունները, որոնց հիմքում առաջնահերթին իհարկե անվտանգության խնդիրներն են։ Եվ այդ անվտանգության խնդիրները հավասարաչափ ինչքան որ հետաքրքրում են Հայաստանի Հանրապետությանը, այնքան էլ հետաքրքրում են Ռուսաստանի Դաշնությանը։ Եվ մենք երբենք էլ չենք ակնկալել, որ ռուս զինվորը մեր զինվորի հետ միասին, մեր հետ միասին պետք է գա եւ մեր անվտանգությունը հենց այսպես ամիջապես սահմանի վրա ապահովի, անվտանգության ապահովման եւ համատեղ գործողությունների բազմաթիվ ձևեր կան, որոնք որ ամրագրված են մեր կնքված տարբեր տասնյակից ավելի միջպետական համաձայնագրերում։